Բարի երեկո, խոսքի իրամուկն է հայկական երկրորդի եթերում։ Զրուցելու ենք նորնոր քի սուրբաստվածացին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Նշանքանա Ալավերզյանի հետ։ Բարոժ Տեր Հայ, շնորհակալություն։ Որո՞նք են մաստոցոշնի։ Ահա, արդեն մի քանի օր է ինչ մայրաքաղաքում որոշակի լարվածություն կա հայտնի դեպքերով բարմնարված։ Ուզում եմ հասկանալ եկեղեցին եւ հոգևորականությունն ինչ ջանքեր է գործադրում, որպեսզի ստեղծված իրավիճակը հանգուցալուծվի նախանարյուն երկրորդ խաղախ ճանապարով՝ միայն եւ նախորդին նոր ես երկու հոգեւորականի տեսա Երևանու ցուցարաների շարքում ուզում եմ հասկանալ ինչ են անում եկեղեցին այսօր ցամ։ Մտապես նախ մենք եկեցինք አልման մաչի պետք է ստերեոտիպին ճշտում մտցնենք որ եկեցին հենց ինքե ժողովուրդն ուհ։ Եվ ես կարծում եմ որ հատկապես վերջին շրջան իրոդարցություններըそれնքան զարգացան այն հัจ찬 որ շատերը մինչև վերջ ուշքի չեկան հասկանալու ինչ տեղի ունեցավ։ Եվ տերևս նոր-նոր գնահատականներ ամբողջական է ժողովրդի եւ մտաւորականության եւ նույն հոգեւորականության եւ շատերի համարով դրանք ամասնակից են կարող են հետադարձով հասկանալ լինել։ Նախիվ առաջ պետք է շեշտադրեմ որ ամեն մի եկեացական իր համայնքային կյանքի մեջ այն ժողովրդի հետ որ այդ ամեն օրը չշփումն ունի։ Տարբեր ֆորմատի խոսակցություններն ունենում են անպայման եւ կարոզի մեջ եւ առանձնային խոսակցություններով։ Այն որ եկեացու հենց առաջին արձագանքը Սուրբ Աջմիածնից եւ խաղաղության կոչով։ Եվ սա արձագանքը ի վերջո նաև ժողովրդի մեջ հոգեւորականների միջոցով տարածվեց։ Կարծում եմ նաև ժողովրդի բավականում է զանգված, իթերևս մեծամասնության կամքն է այն ինչ որ բոլորն են ցկտում ունենալ։ Եվ մենք ամենուր եկեսներում եւ եկե առողջության եկե, եկե եկե եւ երեկոյան ժամերկյան է պ շօրթի այդ խոսակցությունը, կայս նույն նոտան ան ընդհանրապես շեշտադրումն է մատուցում այնք ցույց տալու համար, որի վերջում Հայկական միջավայրի համար ես փեր եղբայրասփյուռում ապաերազմի բույն հանդիսացող ցանկացած որևէ քայլ մեծ համար վտանգավոր է, ճիշտ է։ Հատկապես երբ մենք դրսից ունենք թակող այնպեսի լուրջ վտանգ, ինչպեսին Արցախյան խնդիրը դեռ չլուծված խնդիր ունենք։ Դե ովոր կարծում եմ, որ հոգեորականություն եւ ժողովուրդ միասնաբար եկերեցի գազմել այս հանգամանքը, չպիտի լուսանկքում ողնանք եւ դիտարկենք, որ եկեածին հենց ինքը ժողովուրդն է, հոգեորականության հետ միասին։ Առանց հոտի հովիվ չկա ասկից բونکو։ Փորձել է եկեղեցու սպասավորներից որևէ մեկը բանակցությունների գնալ կամ հորդորի կամ քարոզի գնալ ԲՊԾ-ի ներսում գտնվողների հետ հանդիպման միջոցով, իհարկե նրանք էլ հայորտիներ են եւ կարծես ոչ պատահական մարդիկ։ Ես գիտեմ, որ իրենցից բազմաթիվ մարդիկ ծանոթ են անգամ մտերիմ կարողանին դալբեր հոգևորականների հետ այն խնդրի մասին որ դուք ասում եք որովևէ հոգեորական, որովևէ քայլ արած լինի, ես դեղյակ չեմ եւ որքան գիտեմ ոչ։ Դեռեւս այդ սրընթացության մեջ նոր-նոր ուչքի գալով հնարավոր է որոշ քայլեր արվեն եւ գիտեմ որոշ մտավորականներ եւ շատ հոգեորականներ ունենպես որ պատրաստական են սամեն անելու։ Որոնց մեջ նա վես կարողան։ Մի քանել երիտասարդ տարիքին գիտե կարող եմ որովևէ բանը պատրաստականության 사이տնում։ Այսինքն ցանկացած կարծում եմ հայ քրիստոնեությունը կտեսնի իր ներդրումն այստեղ։ Ստամբուրի պատրաստակամությամբ առաջ կգայ վերբորցի ցալուցել։ Եվ ես հույս ունեմ մեծակեր, մեծագույն երբով հավատում եմ, որ մենք կարողանանք խաղաղ ճանապարհով սահագուցալուցել հنس մանակությամբ, թե քុស եթե պետք է անգամ հոգեորականության միջնորդություն։ Ձերայով ինչու ենք եկել հասել սրան։ Բոլորս էլ հասկանում են, որ սա մի օրում չէ որ որոշվել եւ արվել է։ Այս գործողությունը Հում ռեկոգարողանձը երիտասարդ չէ, հետեւաբար ար արքը, տակ գլխություն որակելն էլ դժվար կլինի։ Ինչու ենք այսօր այսօրն ընկել։ Ես կարծում եմ այստեղ եւ ներքին եւ արտաքին շատ պատճառներ կան։ Արտաքինն այն, ինչ որ համաշխարհային մեր տեսնում ենք քարնաշփոտ եւ նաեւ արժեզերկման այն քաղաքականությունը որ ամենուր կա։ Եվ նաև ոհկեոր խնդրեմը մշակութային, սոցիալական, քաղաքական ոլորտների վրա, որոնք անդրադառնում են եւ հայկական եւ հայաստանից դուրս հասարակությունների վրա։ Եվ նաև ներքին խնդրեմը, որը բազմաթիվ անգամներ խոսելիս մենք հայտնադրում ենք հեցովհետական վակում ոհկեոր կերպով որ կար, որ ինչ որ բանով պետք է լծվեր եւ հաճախ արևմտյան, արևելյան, չգիտեմ, զանազան կեղտաջերով վելծվել։ Ես կարծում եմ, որ մեր հասարակության եւ pedutyan geraguin խնդիրը բարօրականության հանդիպանքի մեջ է ը զավի զավիսիջ պիտի ասանենք որ այո մենք տեսնում ենք որ հաճախ անբարոյականության ունեցած այսպես քառոսը տեսանելի թե անտեսանելի երկով կա եւ նորմը այնտեղի երևույթներ որոնք երբever մեր հասարակության մեջ սրբազան այդ նոտայի մեջ չեն եղել բայց այժմ մեր մեզ համար նոր նորմ է ամեն քաղաքավարական միջավայրի մեջ է տեսնում ենք տարբեր հանգամանքներ Եվ քոշորակերության հանգամանքն է այստեղ կարևորվում եւ խնամի ցանոթ բարեկամի հանգամանքը ի վերջո քրիստոնեական մերկենցաբարությունից հետ նահանջեց։ Քրիստոս եկավ հենց ամաքրել։ Եվ մենք տեսնում ենք որ այս պահին մի տեսակ վերաքրիստոնեացման պետքն ունենք մենք։ Ուբերև մարդ մեր ներսում նայելու հայելու եւ հաջող մեղավորության այս հասցեատերը դրսում չփնտրելու, նախ եւ առաջ մեր ներսում դա տեսնելու։ Եվ ես կարծում եմ որ հասարակության մեջ, հայկական միջավայրի մեջ ամեն մեկս յուրովի ի՞նչ մեղավարության չափ ունի։ Վերև դերև, աջը թե ձախ։ Եվ այստեղ չն կարողանա հստակ շեշտադրել, հա ուղակի միայն 1-2 հաստատեր հաստատեր, ոչի որևէ խավ, որովհետև իհոկ մենք բոլորս ենք այս ամանի մեջ, մեջ մեղավոր։ Եկեղեցու անելիկը քաղաքականությունը մտեցումները արդյոք վերանայման կարիք ունեն։ Այս ամենից արդյոք դա չի հետևում։ Ես անդրադառնում եմ եկեղեցուն հոգեվորականությունը, քանի որ դուք եքյուրս դրա համար միューズ հարցությունները չեմ դիտարկում։ Արդյոք նշանակաթի վիրադարձությունները չեն ստիպում եկեղեցունել վերարժևորել իրականությունը, վերանայել եկեղեցու քաղաքականությունը։ Ինչու՞ չէ, եթե անراجեշտը նաև վերապոխվի։ Մենք այսուհм ցնում ենք հենց վերազարթոնքի շրջաններում։ Վերարժևորման շատ ճապանիշներ են հենց ցնում։ Խորքում եկեղեցին ամենօր նորոգվող գործի անկանավ, իշխանը որ հաստոքս կերբեք չի հնանան։ Սուրգինն ասում է, Քրիստոս երեկ եւ այսօր նույնն է Հավիթյան։ Հետեւորդ Քրիստոսի հետեւորդներն էլ իրենց խոսքը փոխելու պետք չունեն։ Այս ձեպքում կրկին պիտի դառնամ, ներքին հոգեկերտվածքը փոխելու հանգամանք կա։ Իմ հեղափոխությունը, ուր չգիտեմ ներքին այս ամբողջ դաշտը մաքրելու, առաջինքալը սկսում է եսից։ Երբ մենք սեփական եսի աշխատանքից պետք է իջնենք աստուճանքի։ Եվ այստեղ հստակ բախվում է Սիրոջ ճկնաժամի եւ Սիրոանունից հաջող այլ կերպով մտածող մարդկանց կարծիքները։ Եվ ես կարծում եմ, որ երբևէ որբես կառույց, այդպես է, կարույց, այդ պես, Քրիստոսի մարմինն է Քրիստ եկեղեցին խորհրդական մարմինն է ոչվում։ Եվ ըստ երևույթին մենք պետքն ունենք ոչ թե եկեղեցու ամբողջ կառույցի վերափոխման մասին խոսել, այլ անձի վերափոխումը, որտեղ ովևէ մարդ հոգեորայական կարող է մակուր Սուրբ Սուրբ Իս Ճանապարհի մը արթարքայելը եւ հակառակ նույն ճանապարհը քայլող որովը մեկը հուդայանալ։ Սա վերաբերում է Պարս կրիստոնեայն հոգեւորականին, չի գիտեմ, մտավորականին արվեստագետին, ցանկացած մեկի։ Հետո որ ես կարծում եմ, որ մեր հասարակության մեջ կարևոր կերպով պետք է վերա-կրիստոնեացման փուլ անցնենք ամեն մեկս՝ յուրովի։ Սուրբ Ավետարանի հիմքի վրա աղօթական այն կյանքը, որ մենք ունենք։ Հաջող եկերեցու ներքին կյանքի մասին կողան խոսել մարդիկ, ովքեր եկերեցուն ծանոթ չեն։ Դրսից ընդհանան հայացքը չի կարող ամբողջությամբ խոսել դրա մասին։ Այնպես ինչպես Հայաստանում չափրող մարդը երբևէ Հայաստանի մասին իր կարծիքներում չի կարող ամբողջական կերպով ճշմարտացի լինել։ Հետո ես կարծում եմ, որ մեր ամեննի հասարակության ամեն մի անդամ այս վերապոխման պետքն ունի ներքին կատարսից անցնելու ճանապարհը։ Եվ Քրիստոս սրա համար եկավ, ասում է, ես եկա, որպեսի կյանք ունենակ եւ առավել եւս ունես։ Ոճը ահոթքը ինքնաբես դուրս շպորտելով, այլ ահոթքը վերանայել տալով, ասելով որ պետք է ցույցադրAbandonել, ոչ թե ողորմություն ընդհանրապես մակրելով, այլ ասելով թե ինչպես պետք է դանել։ Հետո որ Քրիստոսի միտասակե այդ բարեփոխի շունչը միշտաբես մեր ներսում ունենալ, որտեղ ուր որ ծիտրի ճոքին այնտեղ իրական ազատությունն է։ Ժողովրդին այսօր առավել ժողովթը այսօր առավելքան երբեւե ճշմարիտ խոսքի կարիք ունի։ Չէ ինք հաստրել միավորվել, միախառնվել, չգիտեմ ո՞վ ոճ ասել տարակարծությանը քարոյրա պատերազմից հետո։ Ահա մի անգամ էլ երկփեղկվեցին բաժանվեցինクセվո սպիտակի։ Ձեր որդորն եմ ուզում լսել լսելի դարձնել այսօր այս հաղորդման միջոցով բոլորին ոչ միայն երեբունու իրադարձությունների մասնակիցներին։ Ես նախ իվորոջ պետք է փրավ հայ քրիստոնյա կոչանամ իմ եղբայրներին ու քույրերին։ Միթեվ հոգևորական, միթեվ ծառս եղբայր որ որ մեր ես հավատում եմ որ մեր հազարամյակից ավելի հոգևոր կյանքի գենը երբեք մեռած չա։ Եվ ապրիլյան 4 օրեր առաջ ճարճանի Զարթոնք ինքնով ցույց տվեց որ երբեմն մարդը ինքն իրեն չճանաչում երբ կրիտիկական պահ կարող է լինել եւ իրոք արտանանալ այն ներքին հոգևոր մարդը որ կարող է հանուն ուրիշների կյանք սովել։ Եվ Պիտի կոչանում հնարավորինս քրիստոնեական սիրո սկզբունքով վերաբերվել։ Սիրա դիմացին ինչպես սեփական անձը Մեր ժամանակների գերագույն պատճառը սիրո ճակնաճառն է եւ աթելության կարոզը։ Մենք տեսնում ենք, որ հաճախ էմոցիաներով մարդիկ կարող են այո, այն մարդիկ, ովքեր ելել են բարի նպատակով, կարող են ինքակառակ ավելի հաճախ վնասել, ավելի ագրեսիա կարոզելով։ Հաճախ իրենց warkagutsով շատ ավելի սերմանելով այն, ինչ որ բոլորը փորձում են մարգել։ Հետո բարի եւ եկեեցու եւ ցանկացած հոգեվորական ու քրիստոնեայի կոչն են սիրո հողի վրա սալուցել, որտեւ երغبայրները։ Բոլորս եղբայրներ ենք մեկը մյուսի հետ։ Եվ այնպես ինչպես ընտանիքում է, երբ վեճը եղբայրաբար չի լուծվում իհնա բարոյով բաշխան համաճարել են, իսկ դա երբեք Հայաստան համար ցանկալի չէ։ Այն դեպքում եթե գրքին, պիտի ասեմ, մենք արտաքին վտանգն ունենք։ Հետո որ առավել քան երբևէ մենք հիմա համախմբելու պետք ունենք։ Միասնական արժ համագարքի, հայ քրիստոնեական արժ համագարքի, համագարքի, որը քրիստոնեության հայացման այն տեսակն է մատուցում, որտեղ երբեք չի ծուրվում ազգայինը, ի՞նչու համաշխար և երբեք համաշխարային գերագույն արժեկները սર્փազան արժեկները չեն հն տեսվում մնալով իբրև համաշխարային հանրության մի մաս, բայց սեփական ինքնություն։ Որտենց եք դերակ հստոտ ճողցնի։ Մաս եւ ամբողջացած։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրանուն կներ խոսքի իրանուններ նոր նորքի Սուրբ աստվածածին եկեղեցու հոկեվոր հովիվ արժանապատիվ Տեր Նշանքան Ալավերձյանը ունենք հանդիպել դտեսություն։